Ելենա Արշակյանի «Ծովաչքերի պատճառով» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են, մեր կողմից սիրված դերասաններն էլ շարունակում են մարմնավորել մեզ արդեն հայտնի դրական ու բացասական կերպարները։ Հեռուստասերիալի նկարահանման հրապարակում միշտ ջերմ մթնոլորտ է տիրում, հակառակն այն բանի, որ հեռուստասերիալում միշտ լարված է ու իհարկե թեժ։ Մեր կողմից սիրված դերասաններն էլ պարբերաբար հրապարակում են նոր տեսանյութեր ու լուսանկարներ հեռուստասերիալի նկարահանման հրապարակից, ինչպես երևում է, հետագա սերիաներում էլ ավելի թեժ է լինելու։ Վերջապես Արմանին բաց թողեցին, բայց ինչպես երևում է, Արմանն ու Սարոյանը բավական երկար խոսակցություն պետք է ունենան։ Արդյոք Արմանը պատմելու է ճշմարտությունը, թե որտեղից է իր հաշվին հայտնվել այդ գումարը։ Չէ՞ որ հենց էլ կան իր սիրելին է խնդրել, որ նա Սարոյանին չբացահայտի, թե որտեղից է հայտնվել այդ գումարը իր հաշվին, քանի որ էլ կան այդպես ապահովագրել է իր հորը։ Սակայն Արմանը, որպեսզի կարողանա ավելի մոտ գտնվել Էլկային ու Սարոյանի վստահությունը չչարաշահի, բնականաբար պետք է ասի ճշմարտությունը։ Բայց մյուս կողմից էլ Արմանի հայրն ընկել է էլ ավելի մեծ խնդիրների մեջ։ Նա հանդիպեց Միսակի հետ, որից հետո այդ հանդիպումը դարձավ ճակատագրական Միսակի համար։ Միսակը մահացել է։ Սակայն սա հարց է դեռ, արդյոք իսկապես Միսակը մահացել է, թե նա ձևացրել է, որպեսզի Գարիկին իր բռի մեջ պահի։ Ովքեր մինչ այժմ վիրավորել էին Սարային ու Գոռին, բնականաբար մեղավորության զգացում ունեն, քանի որ ոչ Գոռը, ոչ Սարան իրենց սկզբունքները չդավաճանեցին։ Գոռը վերադարձավ Ամերիկայի Միացյալ Նահանգներից, չնայած կարող էր չվերադառնալ, իսկ Սարան ոչինչ չգիտեր Գոռի գտնվելու մասին, սակայն նրա քույրերը չհավատացին, ավելի շուտ միայն Էլկան։ Ռեբեկան միակ մարդն էր, ով հավատաց ու նրա կողքին գտնվեց, չնայած իր ծանր հոգեբանական վիճակին։ Դե ինչ բաժանորդագրվեք մեր ալիքին, որպեսզի միասին բացահայտենք, թե ինչ է սպասվում հետագա սերիաներում եւ իհարկե, թե ինչ զարգացումներ են լինելու։ Գրեք ձեր կարծիքները նաեւ այս տեսանյութի մեկնաբանությունների դաշտում։ Ինչ եք կարծում, Միսակն իսկապես մահացել է եւ արդյոք Արմանն իսկապես կբացահայտի Սարոյանին ողջ ճշմարտությունը։ Գրեք ձեր կարծիքները նաև հեռուստասերիալում նկարահանվող դերասանների մասին եւ գրեք, թե որ դերասանի մասին կցանկանայիք ավելի շատ տեղեկատվություն ստանալ։ Շնորհավորում եմ անբացատրելի ուժի տեր մարդկանց իգական սերի ներկայացուցիչների տոնը։ Ուզում եմ, որ շատ սիրեք ու գնահատեք ինքներդ ձեզ։ Ուզում եմ, որ սերը երբեք չլքի ձեր սիրտը։ Ուզում եմ, որ նույնիսկ ցավը կարողանաք դարձնել առաջ մղվելու եւ պայքարելու ազդակ։ Ուզում եմ, որ առաջին հերթին գունավորեք հենց ձեր կյանքը, հետո մյուսների։ Առանձնահատուկ կերպով ուզում եմ շնորհավորել մեր կին հեռուստադիտողին։ Շնորհակալ եմ, որ մեզ դիտում եք, ձեր կարծիքներով մեզ հետ կիսվում եք։ Լավ եղեք, առողջ եղեք։ Սիրում եմ ձեզ շատ։ Ասենք նենց ենք ժպտում, իբր նորմալ է, էլի։ Ինչ որ բան այն չէ, այո։ Եկեք ես հովին կանգնեք։ Ու ես բոթասներով ինչ իմանայի, որ ձյուն կգա։ Ոնց ապոկներով կմնայի։ Էլ չենք կարողանում ասել դավուլ, ենքան ես մեծացել։ Համարյա ինքո ես։ Ինքան քո լովնո չեք պոտկերոցնի։ Մամ, կարող եք գլուխս դնել ծնկներին։ Ես միշտ երազել եմ դրա մասին, ուղղակի հնարավորություն չեմ ունեցել։ Արդեն 20 քանի տարվա շաներ ենք։ Los años
Ժողովուրդ, ուրեմն ինձ մնացել է ընդամենը մի տեսարան, որից հետո ես պիտի գնամ տուն ու Ադրինեն մտածում էր, որ իրեն էլ է այդքան մնացել, բայց պարզվեց, որ շատ ունի, ասա, որ արդար է։ Չի ուզում հասկանամ, սա նորմալ է։ Չէ, ես չեմ դուք եք, սա նորմալ է։ Այո, սիրելիս, որովհետև ես 5 օր թատրոնում եմ եղել։ Խնդրեմ, 5 օրը չի եկես յոնքի։ Հետո ասում եք սարան խեղճա, տեսեք ով է խեղճը ստան։ Ոյ բոլես, ոչինչ դու էլ տուն կգնաս մի օր։ Մի օր։ Բարի արևոտ առավոտ։ Երևանում իսկական գարուն է։ Իմ սրտում էլ է գարուն, որովհետև այսօր եկել եմ նկարահանման ու ձեռքիս ոչ մի տոպրակ չկա։ Առավոտից մինչ երեկո նկարահանումներ են լինելու, բայց ես ունեմ ընդամենը մեկ տեսարան, գնամ խանգարեմ ու հետ գնամ տուն։ Ժողովուրդ, իրականում երբ Երևանում տուն էի փնտրում, դե նայում էի, որ այն վայրին մոտիկ լինի, որտեղ հիմնականում նկարահանումները կատարվելու են, բայց այս 5 ամիսների ընթացքում երևի ընդամենը 2 անգամ եմ ոտքով եկել աշխատանքի։ Իսկ այս մազը միշտ այսպես օթում է։ Ու մենք միշտ տեսարաններից առաջ փորձում ենք իրեն սանձել։ Չի ստացվում։ Դե լավ, գնացի, գնամ խանգարեմ։ Եվս մի ուրախանալու առիթ ունեմ։ Այսօր, քանի որ չունեմ նախորդ սերիաներից ոչ մի տեսարան, կարողացա հագուստիս հետ զուգահեռ փոխել նաև վարսերիս ձևը, սանրվածքս, այսինքն Սարայի սանրվածքը։ Ու քանի որ ռեժիսորս շատ հավանեց, ասաց, որ շատ գեղեցիկ է, ես ավելի ուրախացա։ Միշտ կլինեմ այսպես արդեն։ Իդեպ լսելով մի քանի հետևորդների խորհրդի, ես հիմա չեմ ներկում մազերս, այսինքն 3 ամիս է չեմ ներկել, չնայած չգիտեմ որքանով դա կզգացվի, բայց երևի այսպես ավելի լավ է։